Գյուրջան կասկադ։ Ցանկացած համեմատություն մեր օկտին է։ Շնորհակալ եմ, պարոն Քերոմյան, ձեր ուշի համար։ Ես մի քանի դիտարկում անալ՝ թույլ կտամի ցանել հետևյալի վերաբերյալ՝ դուք տվել եք արդյունքային ցուցանիշներ, քրեական վարույթների թիվը, նախորդ տարվա համեմատ 85000-ից 183000-ը դարձել դատական դատարան ուղարկված, որից դատարանն է ուղարկվել 6600-ը։ Խնդրում եմ այս ծույցանիշերին ինչ որ կասեմ, ք, բացել եւ ք, ավելի online-ված ներկայացնեք, ինչի մասին է խոսքը եւ ինչով է դա պայմանավորված եւ արդյունքային ինչ պատկեր ունենք։ Կարճված վարույթների թիվը գրեթե կրկնապատկվել է, է 12-ից 24000 եւ քնիչների միջին ծանրաբեռնվածությունը գրեթե երրապատկվել եւ երրապատկվել է եւ ավելին, քան երրապատկվելը։ Ինչ ինչով է պայմանավոր? Դուք այստեղ ասացիք, որ 1.4 միլիարդ դրամով ավելացել է բյուջեն հաջորդ տարվա համար։ Իրտյոք շարունակելու ենք այն են գործելավճով, որ քնիչների ծանրաբեռնվածությունը էլի ավելանալու է եւ մմ չգիտեմ միգուցե աշխատավարձը ավելանում է դրա հաշվում թե ոչ չեք ավելացնելու քնիշն այսինքն աշխատատերերի քանակը եւ կխնդրեմ նախորդ ցուցանիշների մասին եւս ամբողջ տեղեկատվություն տաք Ձեր բարո քերոմ։ Շնորհակալություն։ Դա Շատ կարեւոր հարց եք տալիս իրականում դրացիշ բարձաբանելու անհրաժեշտություն կա որտիսի լեգությունը པարզ դառա։ Մենք այստեղ ավելի շատ on tir ունենք հաշվառման մեթոդների տարբերության դեպքում որովհետև քրեական տվյալահարության նոր օրենսգրքի պայմաններում այլևս կացեցված քրեական վարույթներ չկան եւ կասեցված քրեական վարույթները նախկինում կասեցված, այսինքն քրեական արդարադատության ողջ ընթացքում Հայաստանի Հանրապետության կասեցված քրեական վարույթները վերսկսվել են և դրանք բոլորը համարում են ընդհանցիկ վարույթներ, և այդ սարսափելի թվերը դրանով են պայմանավորված։ Այսինքն մենք ըստ էության մեր ընդհանցիկ վարույթում հաշվառում ենք երբևէ Հայաստանի Հանրապետությունում հարուցված, նախկինում կասեցված եւ նոր գրեդատավարական իրողություններով պայմանավորված վերասկսված բոլոր վարույթները։ Հետևաբար Ես Եթե հաբար սրանով պայմանավորվե, պայմանավորել տարաբերնվածian իական տիվը ինչ չէ եւ քնչական կոմիտեն ինչ լյուզում է գցել այս հարցի համար։ Մենք քնչական կոմիտեի նախագահի իր ամանով մշակել ենք որոշակի գործողությունների անհրաժեշտության բավարարության sense, որի արկայության պայմաններում մենք գործող քրյական վարույթը պասիվացնում ենք ինքը դատավարական ընդհացակարգ չէ ինքը ներգերատեսչական ընդհացակարգ է բայց այս պասիվացման արդյունքում մենք իրական opatկեր ենք ունենում որովհետեւ եթե մենք իրականopatկերը կործնենք բաժինների վարույթների մնացած ստորաբաժանումների մոտ մենք ուղակի անկառավարելի իրավիճակ կունենանք Մենք քրիա դատավարական նոր ընթացակարգերին զուգահեռ որոշել են քննչական կոմիտեի նախագահի իր ըմանով արկարողել հարցը եւ մենք մեր ներքին հաշվառումներում ունենք իրական պատկերը սակայն մենք մեր ներքին հաշվառումների իրական պատկերը չեն կարող արտածոլել այստեղ որովհետեւ ավելի փոքր ան, անհամապատ ավելի փոքր Քանի որ դա դատավարական ամրագրում չունի Ինչ վերաբերում է բյուջեի ավելացմանը, նշեմ որ բյուջեի ավելացումը երկու գործոնով է, երեք գործոնով է պայմանավորված։ Առաջինը դա 24 թվականի հունվարի 1-ից ազգային ապահովտանգության առողեական քնչական ողորաբաժանումը տեղափոխվել է քնչական կոմիտե իր հաստիկներով անդերց։ Երկրորդը - ընթացիկ տարվա ընթացում ստեղծվեց Հայաստանի անরাপետության քննչական կոմիտեի փորձաքրյալիտական կենտրոն պետական ոչ առևտրային կազմակերպությունը, որի ֆինանսավորումը եւս քննչական կոմիտեի միջոցով է իրականացվում։ եւ երրորդը ազգային անվտանգության ծառայության եւ պետք քնչական ստորաբաժանումների տեղափոխումով պայմանավորված մենք ստիպած եղանք նոր մասնաշենք ձեռբերել, որի վերանորոգման հետ կապված եւս ծախսում ենք։ Բյուջեն այս 3 որոշվում ավելացել։ Պարոն քարմեն, բայց ես հարցս հետեւյալ եմ ասել քնիչների ծառայաբերնվացությունով պայմանավորված բյուջեում նախատեսվել է այդ ավելացումով լացիջ հաստիկների քանակ կամ, չգիտեմ, իրենց ծառայաբերնվացությունը ավելի չլինի, որտեվ որքանով է ազդեցությունը նաև գործի քննման հետ կապված իրենց ծառայաբերնվացությունը ինչ էֆեկտիվության մասին ամ խոսում իրենց աշխատանքի։ այդպիսի ծախս ծառաբերնվացյան հետ կապված չի նախատեսվել բայց մենք նաև այդ ծառաբերնվացյան հետ կապված 1000 ներերեցունների հարգելի գործընկերներ հարգելի լրագրողներ նիստը հերարցակվում է լրագրողների մասնակցությունը ողջունում եմ ույնիսկ բայց խնդրում եմ կան որոշակի կանոններ դուք նորից մեղադրում եք նրան այն մեջ որ ես խոչընդոտում եմ ձեր մասնակիտական աշխատանքին այս կներեք դուք ել նիստի բնականոն ընթացքը, որի ապավման համար պատասխանատուim ես եմ դին վարտան, չի կարողանում ապավել։ Դրա համար խնդրում եմ փոխադարձ հարգանք դրսևորենք եւ առնվազն չխանգարենք նիստի ընթացքին։ Իրականացնելով ձեր օրենкової նախադասված գործունեությունը։ Խնդրեմ, բարունք եմ։ Շնորհակալություն։ Մենք Սանարաբերնվացյան այդ կապված խնդրի ունենք մեր մտածումները օրական դատาวարության օրենսգրքին նորից պետք է անդրադառնա օրենսգրքի փոփոխություններով պայմանավորված վարույթ նախաձեռնելու շեմը բավականին նվազեցվել է եւ ծա դա ինչպես նաեւ բազմից է կրկնվել է օրական գործի հարուսման փունն է վերածվել որի արդյունքում աննամատ ավելի մեծ թվով քրեական անվարույթներ են նախաձեռնում ինչը իհարկե բերում է ցանրաբերնovascularացման Սակայն մենք մեր աշխատանքի վարչատրության չափի ավելացմանը զուգահեռ մենք կարողացանք բավականին համալրվածություն ապահովել քնչական կոմիտեում եւ համալրվածությունը բավականին ծարծ է քնչական կոմիտեում եւ նաեւ հնարավորություն ունեցանք բարձր աշխատավարձի պայմաններով ավելի լավ, ավելի որակյալ ադրերի ներգրավել ինչը իրականում մեզ հնարավորություն տվեց ողերական դատավարության փոփոխությունների արդյունքում այդ աննկարագրելի ծանրաբեռնվածությունը ժամանակի ընթացքում երրամսյակ երրամսյակային մենք ուսումնասիրություններ են իրականացնում եւ երրամսյակը երրամսյակի վրա ավելի դրական ցուցանիշներ ունենք եւ հուսանք որ ավելի պրոֆեսիոնալ եւ ավելի մեծ թվով կadrերի համալրման արդյունքում ենք կարողանանք այդ խնդիրը լուծել բայց լրացուցիչ ֆինանսական աջակցության խնդիր չեմ տեստում որովհետեւ իրականում շատ անկեղծ պետք է ասեմ քննիչների ֆինանսական բավարարումը եւ նաեւ կենսաթոշակային պայմանների բավարարումը որը ելի վերջին շրջանում ղեկավարվեց շատ գոհացուցի չեն եւ դա իրականում մեր համար ղեկավարության համար շատ մեծ լծակ է և որակական եւ քանակական համալրվածություն ապահովել։ Իրականում շատ մեծ լրակի եւ առիթը օգտագործելով ես գլքին պետք է շնորհակալություն հայտնեմ կառավարության եւ ազգային ժողովի մեր գործընկերներին։